Մայր Հայաստան դաշինքը նախընտրական քարոզի առաջին օրը սկսեց մեր արցախահայ եղբայրների ու քույրերի հետ հանդիպումով եւ դա ամենևին էլ պատահական չէ։ Նրանք Գյումրիում հայտնվել են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետևանքով։ Ես երեկ նշեցի, որ մենք գյումրեցիներս արցախցիների հետ բախտակիցներ ենք։ 18 թվականին դա տեսել ենք, 20 թվականին դա տեսել ենք։ Եվ ես համոզված եմ, որ արցախցիները այստեղ իրենց զգում են ինչպես իրենց տանը, այլ կերպ չէր էլ կարող լինել։ Գյումրեցիները այդ մարդիկ են, որ տեսել են, թե ինչ բան է բռնագաղթը, արտագաղթը, եւ իրենց քույր ու եղբոր նման արցախցիներին ընդունել են այստեղ։ Մայր Հայաստան դաշինքը իր ուշադրության կենտրոնում է պահում արցախյան խնդիրը, արցախցիներին իրենց բոլոր խնդիրներով հանդերձ։ Մենք պետք է մարտի 30-ին ճիշտ ընտրություն կատարենք, որպեսզի չարժանանանք արցախցիների ճակատագրին։ Մարտի 30-ին մենք պետք է կանգնեցնենք Նիկոլ Փաշինյանին եւ ՔՊ-ին Գյումրիում։ Դա գյումրեցիների պարտականությունը, պարտքը պետք է լինի։ Կանգնեցնել ՔՊ-ին մարտի 30-ին Գյումրու ավագանու ընտրություններում։ Այո։